parte sabı bolen yüzme mişemin çoğura kavuzun onda sağ kabe geçti daha iyi dersin daha iyi nesre şart da kuzuna miyasin bazı ki ma yegror Timoteos çoror tuhta efor yes Timoteosi tuhta inmiş dandra dardım en biz dedi gel hard stem dalasım yepe ve bana bandit namak statsaskan teçe tapoğuz arakali verçi namak ne bandit ne verçi toğer ne verçi hoskere Եկրորդ Տիմոթեոս 4-րդ գլուխ 16-րդ խոսքի մեջ ասում է հետևյալը. Ես կկարդամ մի քիչ վերևից 14-րդ խոսքից. Ալեքսանդրոս Դարփինը ինձ շատ չարություն արեց. Տերը նրան հատուցում տա իր գործերի պես. Դու էլ նրանից զգուշացիր, որ նա շատ հակառակ եցավ մեր խոսքերին. Ատյանում, այսինքն դատարանում առաջին անգամ պատասխանելիս ոչ ոք չկանգնեց իմ կողքը, այլ ամենքը ինձ թողեցին, թող չհամարվի նրանց, բայց Տերը ինձ մոտ կանգնեց, այսօրվա պատգամը ցա է ելնել, բայց Տերը, ամեն, միակարն միասին բոլորս ասեն, բայց Տերը, մենք ուրիշ տեղ նայենք Երկրորդ Թեսաղոնիկեցիների 3:3-ում ասում Պողոս Առաքյալը, բայց Տերը հավատարիմ է, մի հատ իր արետորից ես խոսքն ասենք, բայց Տերը հավատարիմ է, ինչի համար, որ ասում է կհաստատի ձեզ և կպահի այն չարից, ահա ասո հավատարմությունը սիրելիներ, Պողոս Առաքյալը նկարագրում է այդ վիճակ, ասում է եւ որ ինձ կանչեցին ռոմեական դատարան, որ ես պատասխան տամ իմ քարոզած ավետարանի համար, ոչ ոք իմ կողքը չկանգնեց, ես սա իրականությունն էր, Պողոսն այն մարդն էր, որ բոլորի կողքը կանգնած էր, այն մարդն էր, ով գին էր վճարում, սիրում էր մարդկանց, ջանք էր անում, բայց մի պահ եկավ իր կյանքի մեջ, որ գրեց այս խոսքերը և ասեց, ոչ ոք կողքս չկանգնեց, երբևէ եղել է նման իրավիճակ մեզ հետ, Աստված ինքը թույլ է տալիս նման վիճակներ, սիրելիներ, ժամանակներ, որ զգում ես քեզ կատարյալ մենակության մեջ, շատ անգամ քեզ թվում է կարծես Աստված էր քո կողքը չի, և երբեմն ասում ես Տեր, բա դու որտեղ ես, ինչ ես ինձ մենակ թողել, ես մենակ եմ մնացել, Պողոս արտաքնապես պիտի երևար, որ լքված մենակ մի բանտարկյալ է, որին ոչ ոք ոչ ուզում է այցելի, ոչ հարազատներ ունի, որ կանգնեն իր համար, ոչ վկայության խոսք են տալիս իր փոխարեն, և տեսնում ենք նա միայնակության մեջ ինչ որ առումներով սելներ, մենակությունը 21-րդ դարի ամենամեծ հիվանդություններից մեկն է, նկատել եք, որքան շատ են այսօր մենակ մարդիկ աշխարհի մեջ, մարդիկ ամուսնանում են, որովհետև մենակ են, հետո բաժանվում են, որովհետև նորից մենակ են իրանց զգում, նկատել եք, ամուսնանամ, ինձ մենակ եմ զգում, արի ամուսնանամ, հետո մարդը բաժանվում, ասում են, չես բաժանվում, դե որովհետև մենակ է ինձ զգում, ինչ տարբերություն ամուսնանամ, թե ամուսնալուծված լինեմ, մենակություն, որը բերում է դեպրեսիա, երբեմն հիվանդացնում է մարդուն, ներքին աշխարը, մենակություն իսկ կարող է ծնվի լքվածություն, մերժվածություն, անպիտանելության զգացողություն, վիրավորան, բարկություն, դառնություն, այլ դուք ասեք, վախ, դավաճանություն, զգացել եք երբևէ ձեզ մենակ վիճակների մեջ, ինքնասպանության մտքեր, անպիտանելություն, ես ոչ ոքի պիտանի չեմ, ոչ ոք ինձանով չի հետաքրքրվում, իրականում առաջին անգամ, երբ որ Սատանան մոտեցավ մարդուն, երբ մոտեցավ, երբ որ Եվան մենակ էր մնացել, նա սպասում է այդ պահին, երբ որ Եղյան մենակ էր մնացել, ինքնասպանության մտքեր էին իրան պարուրել, չէ, դեպրեսիայի մեջ, ոչ ոքի պետ չեմ, հոգիս արդ մեռնեմ, պրծնեմ Աստված, մենակ ես եմ մնացել, կարծեմ այդ երկի հեղինակն էլ Եղյանա, մենակ եմ տխուր եմ, երբ երկում էր անընդհատ այդ երկը, մենակություն, Սաղմոսի 25-ի 16-ում մի մենակ մարդ 25-րդ Սաղմոսը գրեց և հետևյալ խոսքերն ասեց, ինձ մտի կարա և ողորմիր ինձ, որ մենակ և խեղճ եմ ես, նկատել եք մենակ մարդը ինչ ձևի մարդա, խեղճ մարդա, այստեղ ինքը նկարագրում է, ինձ ողորմիր, որովհետև մենակ և խեղճ եմ ես,
Bir de kareli harus diner, baş menak diner. Հնարավոր է այդպիսի բան է չէ, մտածեք մի հատ. Եթե չեք հավատում, հարցրեք Բերեզովսկուն. Իհարկե արդեն ուշ է հարցնելը. Ռուսաստանի թիվ 1 միլիարդատերը Լոնդոնում մահացավ ինքնասպանության միջոցով կախվեց իր հսկայական դղյակի մեջ մեն մենակության մեջ սրելիներ. Ոչ ոք չկար իր կողքին, միլիարդներ ուներ իր հաշիվների վրա մենակության մեջ մեռավ. Հնարավոր է մարդ գեղեցիկ լինի, բայց մենակ լինի, սիրուն լինի, մենակ լինի, չեք ավատում, ում հարցրեք, հարցրեք են գեղեցիկ դերասանուհիներին, որ փորձել են ինքնասպանության փորձ են արել. Ոչ մի բանը իրանց մարդկային քայլերը չի կարող փարատել այդ մենակությունը. Իր թղթի մեջ Պողոս առաքյալը ինչ որ մենք հիմա նկարագրեցինք, որ մի բանն եք տեսնում Պողոսի մեջ դառնություն, դատապարտություն, ներշվածություն, ոչ մեկը չկա։ Լավ ուսումնասիրեք։ Ինքը չի գրում, սաղ ինձ մենակ թողեցին, դուք հլը ձեր հալը կտենաք, հլը սպասեք ես դուրս գամ բանտից, հլը սաղից հիշացնելեմ հատ առ հատ։ Նկատել եք, երբ որ մենակության մեջ ես նաև դատապարտություն ես գրկում ու նստում, մեկը գայս ասում է, լսի ուր էին էդ իշտեղ հարսանիք էր, չեկար, կգնա, բա քեվ կանեք, բա չեք անի, միա չես զանգում, տենաս հիվանց սատկում եմ ես ես տան մեջ, միա չեք ուզում ինձ այցելեք, կամ կիրակին գալի սա դու պնգնես փորձյան մեջ, ոչ ոք չգիտի, բա կգնա, բա չեք աղոթի, բա միա չեք էլ աղոթում տենակ էր քույրը որտեղ է, եղբայրը որտեղ է, մենակությունը բերմա դատապարտություն։ Դու քեզ առանձնացնում ես մարդկանց խմբից, դու չես կարողանում վայելես ուրախանաս, բայց Պողոսը ամենևին սրա մեջ չէր։ Էս էլ 14-րդ խոսքում Տիմոթեոսի նույն գլխի մեջ ինքը Տիմոթեոսին զգուշացնում է, առաջի բանը սիրելներ, որ այսօր ուզում եմ ասեմ սա է, կլինեն մարդիկ, ովքեր մեզ հակառակ կկանգնեն, կլինեն թե չեն լինի այդպիսի մարդիկ։ Եվ Պողոս առաքյալը 14-ում ասում է, նրա անունը Աղեքսանդրոս Դարբինն էր, որը ինձ շատ հակառակ կեցավ, մեծ վնաս պատճառեց։ Եվ Պողոսը զգուշացնում է, ասում է, Տիմոթեոս, դու էլ նրանից զգուշ եղի, առաջի բանը սա իմանանք, կլինեն մարդիկ, ովքեր մեզ հակառակ կգնան, կլինեն բժիշկներ, ովքեր մեզ հակառակ կգնան, ինչի համար, որովհետև մենք աբորտի դեմ ենք, կլինեն մոլերան կրոնավորներ, ովքեր մեզ հակառակ կգնան, ինչի համար, որովհետև Տիրոջ ներկայությունը վայելում ենք եւ ավետարան ենք քարոզում։ Միշտ այդպիսի մարդիկ կյանքի մեջ կլինեն եւ իրանից խուսափելը դժվար է։ Երկրորդ բանը, որ զգուշացնում է Պողոս առաքյալը, սա է, 15-րդ խոսքն է, 16-ը ասում է, ոչ ոք կողքը չկանգնեց։ Ուրեմն առաջին, կլինեն մարդիկ, ովքեր մեզ հակառակ կկանգնեն, կլինեն մարդիկ, ովքեր մեզանից հեռու կկանգնեն։ Իրանք չեն հակառակվի մեզ, բայց մեզանից հեռու կկանգնեն։ Այդպիսի մարդիկ էլ կան, չէ՞, երբ որ դժվարության ու նեղության պահին ինչ են անում, հետ են քաշում իրանց։ Երբ որ կանգնած են կողքը, երբ որ դուք առանձին եք վկայության, ինչ որ մի բան կարող ասում, հա, դու կանչի իրան, ես հաստատ ասելու եմ, ես կողքը կանգնած եմ, չվախենաս, հետո դու կանչում ես իրան, այդ մարդն էլ որտեղ է կանգնում մեջտեղում, հա դե դու էլ ես ճիշտ, էն էլ ա ճիշտ, ու զգում ես ինքը իրան հետ ա քաշում։ Պողոսն ասես կլինեն այդպիսի մարդիկ, որ հետ կկանգնեն։ Հովհանես Ավետարան 6-րդ գլխի մեջ միթե հնարավոր է, որ Հիսուսի շրջապատից էլ այդպիսի մարդիկ լինեին, որ Հիսուսից հետ կանգնեին։ Հովհանես Ավետարան 6-ի մեջ հիմա գուցե մենք մտածենք, ասենք, ի՞նչ սրիկ այն դրանք, ո՞նց թողեցին գնացին, ես լինեի, այդպես մի ասա, որովհետև մի ժամ հետո, մի օր հետո գավադուն գնես այդ վիճակի մեջ։ Հովհանես 6-ի 67-ը ասում է հետևյալը. Սրանից հետո նրա աշակերտներից շատերը, ովքեր էին աշակերտները, եւ որքան տոկոսներ, շատ տոկոս, նա ուներ 12 աշակերտից բացի ուներ նաեւ 70 աշակերտներ, եւ մեծ մասը, շատ ես հասկանում եմ, ոնց որ Գրիգոր Եղբայրը 70% 80% չգիտեմ, բայց ասում են նրա աշակերտներից շատերը ետ գնացին եւ այլևս ման չէին գալիս նրա հետը։ Կլինեն մարդիկ, ովքեր
իրենց մեզանից հեռու քաշեն, ովքեր հեռու կանգնեն։ Պետրոսն էլ մի ժամանակ եկավ, որ հեռվից էր Հիսուսին հետևում, հիշում եք, երբ որ տարվեց Հիսուսը քահանայապետի մոտ, ասում է հեռվից մտիկ էր անում, հեռվից հետևում էր նրան։ Առաջի Հովհաննես 2:19-ում Հովհաննեսը մեզ պիտի զգուշացներ հետևյալ խոսքերով, եւ ասում է Առաջի Հովհաննես 2:19-ը մեզանից դուրս գնացին, բայց մեզանից չէին, որովհետեւ եթե մեզանից լինեին, ապա մեզ հետ մնացած կլինեին, բայց որ հայտնի լինի, թե նրանք ամենը մեզանից չեն, մեզանից գնացին, որովհետեւ մեզ հետ չէին։ Սա քրիստոնեության պատկերն է, եւ շատերն են այսպիսի վիճակի մեջ լինում, մարդիկ կլինեն, ովքեր ճնշմանը չեն դիմանա։ Սիրելիներ, սա գյուղական ակումբ չի, եւ սա մշակութային տուն չի, սա համերգասրահ չի, սա Քրիստոսի բանակն է։ Եվ եթե դու գալիս ես, հարցը սա է, ես հետևելու եմ մինչև վերջ, թե կիսատ, թե հեռվից, թե հեռակա։ Սիրելիներ, Քրիստոսի մոտ հեռակա ուսուցում չկա, թե կարձագանքում, թե հեռակա եք, վախում եք ասեք։ Քրիստոսի մոտ ամեն բան մոտակա է, Աստծո խոսքն ասում է, մոտեցեք Աստծուն, ինչ կանի եւ նա կմոտենա ձեզ։ Կլինեն մարդիկ, ովքեր մեզնից հեռու կկանգնեն։ Ես չեմ Մարկարյան, մա չմտածեք, ես լծված եմ դառնությունով Մարկարյանում եմ։ Եվ երրորդ կետը ասեց Պողոս առաքյալը, եկեք նորից հետ դառնանք Տիմոթեոսի վերջին գլխին։ Ասում է հետևյալը Տիմոթեոս 4:17-ում, ասում է հետ քաշվեցին, բայց Տերը ինչ արեց, ինձ մոտ կանգնեց։ Կլինեն մարդիկ, որ կթողնեն մեզ, կլինեն մարդիկ, կհեռանան մեզանից, կլինեն մարդիկ, կհակառակվեն մեզ, բայց կլինի մեկը, ով մեր կողքը կկանգնի, սիրելիներ։ Սա է բարի լուր այս ամեն բանի մեջ, բայց Տերը իմ կողքը ինչ կանի, կկանգնի։ Ծննդոս 28-րդ գլուխ 15-րդ խոսքի մեջ մենք այստեղ տեսնում ենք տիրոջ հայտնությունը, եւ ահա ինչպիսի խոսքեր է Տերն ասում Ծննդոս 28:15-ում։ Ասում է, ահա ես քեզ հետ եմ։ Սա Աստծո խոստումն էր Հակոբին, որ փախնում էր իր եղբորից։ Ահա ես քեզ հետ եմ, եւ ամեն տեղ ուր որ գնաս, ինչ կանեմ, քեզ կպահեմ։ Հալելույա։ Լավ խոսք է, թե չէ։ Տեր ինձ հետ է, եւ կիրառեմ մեզ վրա, ուր որ ես գնամ, Տեր ինձ ինչ պիտի անի, ինձ պիտի պահի։ Շարունակենք հիմա, իսկ գիտենք, որ Աստծո պահածները լավ են պահպանվում, մենք Աստծո պահածներն ենք սիրելու։ Ես շարունակություն ասում եմ, եւ քեզ այս երկիրը կդարձնեմ, որ երկիրը ցույց տվեք այդ երկիրը, այս երկիրը կդարձնեմ, եւ ինչ կանեմ, որովհետեւ քեզ չեմ թողնի, մինչեւ որ կատարեմ այն, ինչ որ քեզ ասել եմ։ Ինչ լավա, չէ՞։ Դեն ասեց, ինչքան պիտի պահեմ քեզ, այնքան մինչեւ իմ բոլոր ասածները կատարվեն կյանքի մեջ։ Սիրելիներ, ոչ թե մենք ենք Տիրոջն ընտրել, Տերն է մեզ ընտրել, Տերն էլ մեզ ինչ կանի կպահի, ամեն խոսքերին պատասխան պիտի տա, ամեն։ Երբ որ մենք այն օրը կանգնեցինք եւ ասենք, Տեր, ես իմ բերանով դավանում եմ եւ ասում եմ, Հիսուս, դու իմ Տերն ես, ինչ ասում Հիսուսն այդ ժամանակ, այո, ես Տեր եմ։ Ինչ ասես Պողոսը, ով կանգնեց իր ողքին։ Ով Տերը, Տերը, ով Տերը, որ մեկը, այն մեկը, որ ասես Տերը, Պողոս, ես քեզ Տեր, բա գնամ ավետարան քարոզեմ, բա հետո ինչ կգա գլխիս, ես Տերը, բա որ հետո ամուսինս իմանա, ես ինչ եմ, Տերը։ Երբ որ մենք եկանք Հիսուսին, պայմանագիր չկնքեցին, որ Տերը մեզ չասես, գիտես, ես քայլելով զգուշ եղի, եթե ես չանես, անզգուշ ես, ես Տեր չեմ լինելու քեզ, ախպեր ջան, դու մտածի, ինչ անմես, դու քո գլխի Տերը եղի։ Ոչ, անգամ մեր սխալների մեջ ինքը ինչ է, ում Տերն է, ինչի Տերն է, նաև սխալների Տերը, ամեն, նա պատասխանատու է, նա ինձ համար Տեր է, նա իմ Տերն է։ Երկրորդ օրինաց 20-րդ գլխի առաջի խոսքում տեսեք այդ Տերը ինչ է մեզ ասում։ Երկրորդ օրինաց 20-րդ գլուխ առաջի խոսքը
Ահա ծիրոջ երաշխիքը մեզ։ Երբ որ քո թշնամիների դեմ դուրս գաս պատերազմի, եւ տեսնես ձիեր, կարքեր, քեզանից շատ մի ժողովուրդ, կան շարունակեն ձիեր կարքերից հետո նիվաները, սափրա գլուխներին տեսնես, որ եկել են քեզ վրա, նրանց ինչ չվախենաս։ Ծխրատ է ծիրոջ կողմից, չէ՞։ Ծաղոցն ասում է, թե եվ զորաբանակ էլ իմ դեմ կռվի գա, չվախենաս, ինչու, որովհետև քո Եհովա Աստվածը քեզ հետ է։ Կողքին մի հատ այս խոսքերով քաջալերի, քո Եհովա Աստվածը քեզ հետ է, ամեն։ Սամուել խոստումն է այսօր վահամարսելն է, ահա դրա համար էր, որ Պողոսը դառնացած չէր, այո, Ալեքսանդրոսը ինձ հակառակ կեցավ, այո, մարդիկ ինձ թողեցին, մենակ բանդի մեջ մնացի, բայց երբ որ ուզում էի արդեն ընկնեի դեպրեսիայի մեջ, երբ որ արդեն հուսալը քվել է եւ ասում է խեղճ Պողոս, ես նրանց համար վազեցին ու քեզ հետո մենակ թողեցին, հիմա կյանքիդ վերջն է եկել, հանկարծ զգաս ծիրոջ շշուկ իրականների մեջ, Պողոս, ես դեր եմ, դեր որտեղ ես, դու որտեղ ես, ես քեզ հետ եմ, կոնկրետ որտեղ ես։ Ինչ մեկ անցած անգամ կարդացիք, Սաղմոսն ասում է, «Տերն իմ աջ կողմն է»։ Սաղմոս 16:8-ը, «Ես չեմ սասանելու»։ Ալելույա։ «Տերն իմ աջ կողմն է»։ Ինձ բավական է իմ աջ ձեռքը բարձրացնեմ, ու արդեն լցվեմ իր ներկայությունով ու զգամ Տերը ինձ հետ է, և չեմ սասանի։ Դա մար պիտի գրեր, թող Աստված դա մեղք չհամարի իրաց։ Ինչու՞։ Որովհետև ես ովի որ ես գում եմ, որ Տերը ներկա է իմ կյանքի մեջ, ուրիշների բացակայությունը չի երևում այլևս իրենից, ուրիշի դավաճանելը, ուրանալը, վիրավորելը ինձ էլ չի հետաքրքրում, որովհետև Պողոսին գերագույնը սա էր հետաքրքրում, Տեր, դու ներկա ես, դու կանգնած ես ինձ համար, թե կանգնած չես։ Եթե դու Տեր Կեսարի պալատում չլինես, ես չեմ գնալու այդ պալատ։ Եթե բանտում ես, բանտ կգնամ Տեր։ Որտեղ որ դու ես, այնտեղ էլ ես կլինեմ Տեր։ Եվ ասում է Տերը կանգնեց իմ կողքը։ Ալելույա, սա զոր խոսք է։ Գործ Կարաքելոտ 7-րդ գլխի մեջ մենք տես մենք քրիստոնեության առաջին նահատակին Ստեփանոսին, ասում է խեղճին քաշեցին, կատաղած ամբոխ, այն աստիճան, որ ատամներ էին կրճտացնում, որ քրիստոնյա էր դարձել, Քրիստոս էր դավանում, քաշեցին, տարան Երուսաղեմի քաղաքային աճյանը, արագ կարգով դատարեցին, դատարանը վճռեց, ասեց մահապարտա, մենակ էր մնացել Ստեփանոսը, մարդ չկար իր կողքը, ենելով էր Ստեփանոսը, ինչ էր անում, Ստեփանոսը, ես միասնի Ստեփան եղբայրը չի, մի շփոթենք, Ստեփանոսը հաց էր կտրում եւ սովածներին ինչ էր անում, կերակրում էր, ամբողջ Երուսաղեմի բնակիչները գիտեն, ես մեր Ստեփանոսն է, մեր աղբերն է, մեզ կերակրողն է, հաց տվողն է, եւ այդ Ստեփանոսը, որ հազարավորներին էր հաց տվել, մենակ էր մնացել, եւ ինչ եղավ, մենք լինեինք ուծը հուսահատվեին, չէ, բայց ասում Ստեփանոսը այդ ամբողջի մեջ բարձրացեց իր հայացքը դեպի երկինք եւ ասեց, տեսնում եմ, Ալելույա, տեսնում եմ, ինչ է տեսնում Ստեփանոսը, ես կարծում եմ կատաղած ամբոխ իրանք է բերել, նայեցի, բան չտեսան, ասես տեսնում եմ Հիսուսին, Աստծո աջ կողմը, ինչ արած, կանգնած, մեր Տերն ասեց, երբ որ ես գնամ, Աստծո աջ կողմը կնստեմ, եւ մենք իրան տեսնում ենք միշտ նստած Աստծո աջ կողմը, բայց Ստեփանոս ծառայի համար ինչ էր արել Տերը, ու սիրելիներ, եթե մենք տեսնենք Հիսուսը մեր համար կանգնած է, ինչ կանենք, ես կնահատակվեմ էլ, ես մինչև վերջ կգնամ եւ իր անունը կդավանեմ, մի բանի խաթր Տեր, եթե կանգնած ես, գնացիք ուրեմն Տեր, ամեն, եթե կանգնած ես ինձ համար, ես մարդուս չեմ վախենալու, ես այդ քարերից չեմ վախենալու, կան մի բանի խաթր, որ դու կանգնես Տեր, Եվ ինչ ասես, Տերը կանգնած է ինձ համար։ Ամեն։ Տերը, սիրելիներ, ուզում եմ սա տեսնենք, մեզ համար կանգնած է։ Ամեն, ամեն։ Նա մեզ կանգնած է դիմավորում։ Նա մեզ համար աղոթքների մեջ է կանգնած։ Եբրայցեն թուղթն ասում է, որ Տեր Հիսուսը օր ու գիշեր մեզ համար ինչ է անում,
Բարի խոսում է։ Հառառատ անուն առ անուն մեզ համար բարի խոսում է։ Նա մեզ անվանապես ճանաչում է։ Մեզ համար Տերը կանգնած է։ Պողոսն ասես բոլորը նստել էին անտարբերության աթոռներին, իմ Տերը ինձ համար կանգնեց։ Սա մեզ քաջարերում եւ ուժ է տալիս սիրելիներ։ Մատթեոս 28-ի 18-ում պիտի Տերն ասեր, իրա վերջի խոսքն է։ Հիշում եք այդ օրը, ասեք մենք այնտեղ չենք եղել, որ հիշենք, բայց 28-18-ում փողը հնչեց, Հիսուսն ազորեցի, պատրաստիր թռիչքին, ժամը եկել է, եւ օթանավակայանում գնացել են աշակերտները ճանապարհին Հիսուսին, իրա համբարձման օրը։ Ինչ ասեց Հիսուս, իրա վերջի խոսքերը սա էր։ Մեր տիրոջ վերջի խոսքը, մի հատ հիշացեք իրը, ողքինի տասը ինչ ասես ները վերջի խոսքը, ահա ամեն օր ես ձեզ հետ եմ, ինչ օր է այսօր? Հունվարի 17-ն։ 19-ն է հունվարի, աշխատ երկու հետ ա մնացել, հունվարի 19-ը, այսօրվա մեջ Ինքը չի աշխատում, արցակուրտա, չկա դենց բան, Տերը ամեն օր մեզ հետ է, ընդհուպ նաև ոչ աշխատանքային օրերը, նա ամեն օր մեզ հետ է, դա համար նույն Պողոսը պիտի գրեր, նորից Ռոմեացիներ 8:38, եթե Աստված ինձ հետ է, ով է մեզ հակառակ, եւ չկա դրա պատասխանը սիրելիներ. Ուրեմն առաջի բանը, որ Տերն արեց Պողոսի կյանքում, նորից գնանք Տիմոթեոսի թուղթը, որից այս կալանավայրից եկած նամակը բացենք, նույն Տիմոթեոս 4:17, Տերը ինձ մոտ կանգնեց, սա պարզապես մի երևույթ չէ, որ Պողոսը երևակայեր եւ ասեր, Տեր, աչքերս փակեմ, տեսնեմ կողքս կանգնած ես, Տերը կանգնեց հատուկ նպատակի համար, Տերը կանգնեց հատուկ գործի համար, ինչի համար, շարունակությունը ասում է, եկեք նայենք, սա պետք է կարդացվի, Եվ ասում է, Տերն ինձ մոտ կանգնեց հաջորդ բանը, որ ինձ արեց, ոչ թե կանգնեց, որ ես փշակավ բանը, արմենս ու ասեմ, Տերն այստեղ է, ոչ, Տերն ինձ մոտ կանգնեց եւ ինձ զորացրեց, զորացրեց, հալելույա, երբ որ Տերը մեր կողքն է կանգնում, ինչ անում, Տերը մեզ զորացնում է, ամեն, ահա մենակության մեջ գտնվող մարդու նամակը, առաջին, Տերն ինձ մոտ կանգնեց, երկրորդ, Տերն ինձ զորացրեց, Թույլ կարող ենք տալ, որ Տերն այսօր մեզ զորացնի, սիրելիներ։ Հեսու առաջի գլխի մեջ 5-րդ խոսքում ասում է, ով Հեսու քաջ եղիր, նորից եմ ասում քեզ, ես կողքը կանգնած եմ, միայն թե քաջ եղիր Հեսու։ Տերը զորացրեց Հեսուի խոսքերով եւ ասեց, դու պիտի ժառանգեսնես Իսրայելի, դու պիտի մտնես այդ երկիրը, Տերը զորացնում է մեզ իր խոսքով։ Տերը զորացնում է մեզ իր ներկայությունով, սիրելիներ։ Երբ որ տառապած, հոգնած, դատարկության զգացողությունով մտնում ես քո աղոթքի սենյակ ու անարժանության կոտրված, չես էլ հույսը չունես, որ Տերը կարա պատասխանի, մի պատարժ շշնջի ասաս, Տերը ստեղ ես, մի հատ ստուգ իր, կլսես հաստատ կամ կզգաս, այստեղ եմ սապակս, քեզ սպասում է։ Եվ տիրոջ ներկայությունը ինչ պիտի անի, մեզ պիտի խաղաղեսնի ու հանգստացնի, Տերն ինձ զորացրեց, ինչ ուժեղ խոսք էր, այս կալանավորի խոսք չի, Պողոսը իբրև կալանավոր էր, բայց տոմբուշ բանտը պիտի իրան դերի գնար, իրա ձեռք հետո տեսնում ենք մի տեղ ընկավ բանտապետ Աբաշխարես, չէ, իրա կալանքի տակ մտա Պողոս առաքյալի ձեռքը հանձնվեց բանտապետը, ուրեմն Տերն ինձ զորացրեց, Տերը թող այսօր մեզ զորացնի, սիրելիներ, Տերը զորացրեց իր որդում, երբ որ հիշում եք Հիսուսը մկրտության ջրերից դուրս էր գալիս, ինչ ա գրված, Մարկոս 1:11-ն ասում է, երկնքից ձայն եկավ եւ ասեց, ահա իմ սիրելի որդին, որին ես հավանեցի, ինչ արեց այս խոսքը Հիսուսին, զորացրեց, անմիջապես խոսքից հետո Հիսուսն ուր տարվեց, չտարվեց Շարմել Շեյխի հինգասկանի հյուրանոցը, չէ, եւ մարդիկ ծաղկե փունջերով չդիմավորեցին Հիսուսին, Հիսուսը տարվեց անապատ, 40 օր սոված, 40 օր կործվեց, 40 օր ամեն օր շարունակ Սատանան գալի ականջի կաթացնում էր, բայց եթե Աստծո որդի ես, ինչի ա տենց, ինչի անեց, ինչ ես տառակում, Տերը Հիսուսին արդեն զորացրել էր, սոված եմ, բայց Աստծո որդի եմ,
ծարավ եմ, բայց աստծո որդի եմ։ Այն վիճակի մեջ եմ, ես ինքս ինձ չեմ հավանում, բայց աստված ասել է, որ ես իր դուրը գալիս եմ, վերջացավ ամեն բան, ամեն, կասկածների տեղ չկա, նա ինձ ասեց, որ դու իմ զավակն ես, Տերն ինձ զորացրեց, ուրեմն Տեր այսօր է թող մեզ զորացնի սիրելիներ, աստծո հավանությունը մեզ պիտի զորացնի սիրելիներ, դա է պատճառը, որ Հիսուսը գնաց ու մինչև վերջ գնաց, մինչև մահ գնաց, այդ խոսքը իրան ապրեցրեց, որ ես աստծո որդին եմ, որին հայրը հաճեցել է, դրա համար ինչ ասում Գործ 13:30-ը, ես է գրվածը Հիսուսի մասին, ինձ ձեր կանգնեց հայրը իր համար, Գործ 13:30-ն ասում է, 29-ն ասում է, երբ որ այն ամենը, որ նրա համար գրված էր, կատարեցին, փայտից վայր բերեցին, դրեցին գերեզման, փաստեսա թե չէ, եղել է այս դեպքը, թե չի եղել սերներ, մուսուլմաններն ասում են, դա չի եղել, դա աչքին է թվացել, որ Հիսուսին փայտից իջացրին, իրականում ինքը չէր կարող խաչվել, Եհովայի վկաներն ասում են, ինքը չի խաչվել, իրան կախել են ծառից, չգիտեմ ինչ ա եղել, փաստեսա թե փաստ չի, որ նա իջացվեց, հետո ինչ եղավ, դրվեց գերեզման, փաստը դրվեց, քարն էլ վրան գլորվեց, չէ, մեջ շիրմաքարը քաշեցին իրա վրա, բա ո՞ր գնաց այդ խոսքերը, բա ո՞ր էր այդ խոստումները, բա դու չէիր ասում, որ դու ես իմ սիրելի որդին, հետդ եմ, գնա, ուր ուզում ես, կգամ հետդ, հիմա եկեք շարունակությունը կարդանք, մեկը թող բարձր կարդաս, ինչի լինի հանգիստ ասել ես խոսքերը, 37-րդ խոսքը, կարծում մխիթարի մոտ լավ կստացվի, բայց Աստված նրան մեռերներից հարություն տվավ, որ շատ օրերով երևեցավ նրան. Ամեն, ինչ եղավ, դրվեց գերեզման, հետո տեսնում ենք վերջում ինչ, բայց Աստված, ալելույա, պարտիրոջը, ես տեսնում եմ սատանան ինչ հրճվանքի մեջ է, որ քարը քաշում էին, ինձ ձևեր ուրախացե, փառք ես դեր, եմի, կյանքի մեջ առաջի անգամ ասես փառք Աստծո, պրծանք, Եվ արդեն մտածում ես է 7-ը կգա, 40-ը կնշենք, հետո մի հատ փողոց կանվանենք Հիսուսի անունով Երուսաղեմում, վերջում կասենք լավ մարդ էր, ինչ եղավ, բայց Աստված, ամեն, սա մեր կյանքի երաշխիքն է սիրելներ, բայց Աստված, այդ լռության մեջ, եթե որ ամեն բան լռել էր, մոռացության էր մատնվել, Աստված շարժվեց, Աստված զորացրեց, հիմա կասեք եսի Հիսուսին ավերաբերվում, ինձ ինչ ես խուսքերը, ես մի հատ տկար մեկն եմ, ես անարժան մեկն եմ, եկեք գնան Գործ կառաքելոց առաջի գլուխութիորդ խուսքը, մեկը թող բարձր կարդա ինչա գրված այնտեղ, Գործ կառաքելոց առաջի գլուխութերորդ խուսքը, բայց դուք զորություն կանեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա, այդ են, զորավոր ձևով գրիշի պես, վկաները կլինեք Երուսաղեմում, իսկ չի ուզում կանգնել, երբ որ Հրեաստան և Սամարիայի մեջ մինչև երկրից այրել է, այդքան, հերիքա գրիշի, բայց դուք, ովքեր, բայց մենք, ինչ կանենք մենք, զորություն կառնենք, ալելույա, ուրեմն Տերը կանգնում է մեր կողքը, որին չանի, որ մեզ զորացրի, ժամանակն էս, որ մեզ թափ տանք և ասենք, Տերը ինձ զորացրել է, ինչի համար, հրաշքներ գործելու համար, ավետարանք հարուզելու համար, իմ աշխատանքի մեջ հաջողություն ունենալու համար, աշխարհն ինձ ուզում է տկարացնի, Տերն էլ ուզում է ինձ զորացնի, ով ավելի հաղթող դուրս գալու, Տերը պիտի հաղթող դուրս գա, իմ խնդիրներն ինձ ուզում են հյուծեն, թուլացնեն, կցեն գծերից, Տերն ինչ անում, Տերը նորից ինձ զորացնում է, կյանքի մեջ պահակալի, որ զգում ես արդեն սպարվել ես, էլ ուժ չունես, ոտքերը դեր չեն, կես ենթարկվում, մեկ էլ գարիս ես եկեղեցի, հոգնաս, տկար, անհույս, շատ անգամ ասում դե վերջին անգամ, ինչ ա լինում վերջում, ալելույա, դու վազելով ես տուն գնում, ինչու, որովհետև Տերը մեզ զորացնում է, ինչքան ժամանակ զորացնելու, ինչքան որ ուզենա, այդքան կզորացնի սիրելիս, ուրեմն
Տերը մեզ զորացրեց։ Ասում մի հրեշտակ մի անգամ հայտնվեց մի ազնվորության, որ հարկայինից փախել էր, թղթերը չեր լրացրել, հարկերը չեր մուծեցել, ածել էր, բացել էր, հետո չեր կավացել, անա ձեռներից ներել, արուրի գործ էր անում այդ մարդը ընդհատակյա պատվալում, վախերի մեջ, ասում մի անգամ մի հրեշտակ հայտնվեց սրա դուռը թակերից, ասեց ողջույն, ով հզոր զորավար, հզորը կողքից հարևանա, գնա անդեղ, չգիտեմ տենց անուն կա թե չէ, բայց պարսկաստան, որ ունենք ինքան այդ արքիր անուններ կա հայտնաբերեք ընդեղ, իմիջալուս բարևում ենք Էմայնել ու Սոկրատին, իրանք երեք ձեզ բարևում էին, ես մի անգամ մեկի տուն գնացի, ասին ծանոթացի, մեր եղբայրն է անունը Հերոս, ոտքից գլուխ նայեցիջ, Հերոսի դիմ չուներ ես մարդը, բայց անունը Հերոս էր, Տերը որ ասում է, Տերը հերոսացնում էլ ամեզ, հզորա դարձնում ես։ Ուրեմն ինչ արեց, Տերը իմ կողքը կանգնեց, Տերը ինձ զորացրեց, հիմա դիմացեք, երրորդ վերջին եմ ասում, երրորդ կետը այս մեր պատմության, և ես ասատվեցի այրուծի բերանից, Տերը ինձ ազատեց սիրելիներ, սա Պողոսի վերջի պատկանն էր, Տերը ինձ հետ կանգնեց, Տերը ինձ զորացրեց, Տերը ինձ ազատեց, գուցե Պողոսը չազատվեց բանտից ու կապանքներից, որտեղ սա նրա վերջի խոսքերն էր ու նա պետք է գլխատվեր հետագայում Հռոմում, բայց նա ազատ էր ներսից, նա ազատ էր կապանքներից, նա ազատ էր վիրավորանքներից սիրելիներ, նա դառնությամբ չգրեց, որ մենակ եմ, նա ազատ էր մենակությունից, նա ազատ էր տխրությունից, նա ազատ էր մեղքից, գաղատացների 2:20-23 գրեց, ասեց կենթանի եմ, ոչ թե այլևս ես, այլ Քրիստոսն է իմ մեջ կենթանի, ահա ազատ մարդու խոսքեր, ազատ էր ամոթից և ազատ էր այրուծի բերանից, կատես ռիսկով մեկը, որ այրուծի բերանից մի բան խլի, ասմա ես այրուծի բերանի մեջ, արդեն երախի մեջ կուլ պիտի գնային, գիտեք այրուծի բերանից հնարավոր չէ մեկին կենթանի ազատել, ուծ է կլնի մի բան ազատել, մի ոտքը, ձերքը, կոգեն, մի ձեր քաշեն, բայց կենթանի սաղ, սաղլահում, այդ մարդուն չի լինի ազատել, այրուծի բերանից, դա աշխարի ամենահավոր բերանն է սերներ, ամենագիշատիչ բերանն է, ամենադաժան բերանն է, ինչ արեց, Տերը ինձ այրուծի բերանից ազատեց, ամբողջովին ազատեց, ես չգիտեմ ինչ այրուծներ կանքիդ մեջ, որ ուզում են գուլ տալ քեզ, ուծ է արդեն իր բերանի մեջ ծամծմվում ես, ուծ է արդեն ուզում ա քեզ մի հատանի ու գուլ տա ու վերջ, այսօր օրն ա քո կյանքի մեջ, որ պիտի կանգնես ասես, Տերը ինձ այրուծի բերանից ազատեց, Տերը ինձ հիվանդության բերանից ազատեց, Տերը ինձ ճնշումների բերանից ազատեց, Տերը ինձ մեղքի բերանից ազատեց, ես կուլ էի գնում, բայց մի ակնթարթի մեջ կանգնես կողքս, ինձ զորացրեց և ինձ ազատեց Տերը, ամեն, և շարունակություն ասում է հետևյալը, եկեք կարդանք, և ասում է, և ես ազատվեցի այրուծի բերանից, և կփրկի ինձ Տերը, դու կարդացեք, ամեն չար բանից, կփրկի ինձ Տերը ամեն չար բանից, էլ ինչ կանի քեզ Տերը, Պողոս, եկեք կարդանք, և կազատի, կհասցնի իր երկնային արքայություն, որի լինի փառք, բայց ոնց չասես, որի լինի փառք, Հավիտյանս Հավիտենից ամեն, ալելույա, ինչ կանի Տերը, Տերը ինձ կհասցնի, ուր երկնային արքայություն, ինչ լավա, երկնային արքայություն, ունենք ես երաշխիքը մեր սրտերի մեջ, Տեր դիր մեր սրտերի մեջ ես վստահությունը, մենք կարող Ամերիկա չհասնենք սիրուներ, ոմանց հիասթափաստնեն, կարող վիզա էլ չստանես, երբեք էլ չգնաս, Լոս Անջելեսը տեսնես, ով տեսնես չգիտեմ, բայց մի բանը մեջ ուզում եմ քեզ վստահեցնեմ, եթե հավատարիմ եղար Տերը, մինչև երկնային արքայություն կհասցնի քեզ, և սա մեր գործը չի,
մեր գործը նրան պաշտելն ու սիրելն անցոր եղբայրն ասեց նրա գործը մեզ հասցնել դու չես կարող ջամփ քանել դու չես կարող այդ ջամփան գտնել ոնց որ այն իմաստուն մարդը որ մեր գնալ աստծո մոտից խորհուրդ ստանալ դու չես կարող գտնել երկինք տանող ճանապարհը կա դες մեկը որ սարով գնաս որ ինքնաթիռը նստես որ դիեզերքում թռչես ոնց գտնես ինչքան դիեզերա գնացերը չտես այն նրան ինչ որտեղ ճանապարհը չգիտի մենք պիտի բռնենք այդ ճամփան նա կհասցնի հանգիստը ի՞նչ է պետք մեզ պետք է նրան պաշտենք նրան սիրենք նա էլ կհասցնի ասա ամեն բան կհասցնենք սիրելներ ինքդ քեզ էլ ասա կհասցնես մի վախեցիր հələ կհասցնես դրան էլ կհասցնես ամեն բանի կհասցնես որովհետև հասցնողը ես չեմ հասցնողը Տերն է Հիսուս Եսում եմ վերջում ես խոսքերով ավարտել Սաղմոս 82-ի 1-ը ասում է Աստված կանգնում է Աստծո ժողովրդի մեջ Պողոս ասես Տերը կանգնեց հիմա ուզում ես իմանաս որտեղ է Տերը կանգնում որտեղ Աստծո ժողովրդի մեջ ոչ թե միայն Աստծո ժողովրդի եկեղեցու մեջ Այն որտեղ Աստծո ժողովուրդ կա, այնտեղ Տերը կանգնած է սիրելին։ Իսկ եթե Տերը կանգնած է միտեղ, մենք նստելու իրավունք չունենք։ Ինչ պիտի անենք։ Մենք էլ նրա հետ պիտի կանգնենք։ Մենք էլ նրան պիտի օրհնենք, պիտի փառաբանենք։ Աստված կանգնած է Աստծո ժողովրդի մեջ։ Ես ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ հիմա հայտարարել. Աստված այստեղ կանգնած է։ Աստված քեզ համար կանգնած է։ Աստված քո աջ կողմը կանգնած է։ Չես հավատում ստուգիր, աջ ձեռքը բարձրացրու։ Մի հատ նրա ներկայությունը շոշափիր։ Մի հատ հայացքը ոնց որ Ստեփանոսը գլուխը բարձրացրեց, մի հատ հայացքը կտրիր այդ ամբոխի վրայից։ Հայացքը կտրիր քարերի վրայից, հայացքը կտրիր մարդկանց մեղադրանքների վրայից։ Երկինք նայիր։ Տերը կանգնած է քեզ համար։ Տերը կանգնած է ընտանիքիդ համար։ Դու տեղ կհասնես, քույրես, եղբայրս, դու կհաջողվես, դու նավահանգիստ կհասնես։ Պողոսը զգում էր, որ արդեն հասնում է, քիչ չէ մնացել, անհամբեր։ Երբ որ ծանոթագիրը եկավ, մահապարտես, պիտի գլխատվես, ես կարծում եմ դա նրա ամենաուրախ օրն էր, հասա տեղ։ Տեր, տարբեր ճանապարհներ կան այս կյանքում բայց գիտենք դու մեզ տեղ կհասցնես ինչու որովհետև դու մեր կողքը կանգնած ես ես ուզում եմ հիմա իսկապես ներենք այն մարդկանց ովքեր քո կողքը չեն կանգնել երբ որ դու դժվարության ու մենակության մեջ ես ինչու որովհետև շատ ժամանակ է դու իրանց կողքը չես կանգնել հնարավոր չի որ մենք կատարյալ արդար ու մաքրուլ լինենք դրա համար տիրոջ առաջ իսկապես արցագիր Են մարկանց, ովքեր քո կողքը չկան ունեցին, երբ որ նեղության մեջ էր, երբ որ դժվարության մեջ էր, հակառակ թարթ դուր Աստծուն, որ չկան ունեցին, որովհետև եթե կան ունեին, դու գուցե տիրոջը չտեսնեիր նրանց մեջ, բայց նրանք տեսադաշտից հեռացան, որ քո տեսադաշտի մեջ Տերը հայտնվի։ Եթե Ալեքսանդրոսը քեզ հակառակ է կան ունել, Եթե շատերը հերվից են կանգնել, Տերը մոտիկից կանգնած է հենց հիմա, ուզում եմ հիմա զգաս, ուզում եմ լսես նրա ձայնը, աղջիկս, տղես, ես կանգնած եմ քեզ համար, ես քո թիկունքում կանգնած եմ, ես մինչև վերջը կանգնել, մինչև իմ ասածները ամբողջովին կատարվեն, ես կանգնած եմ մի վախեցիր, տես Հիսուսին կանգնած։ Եթե ամբողջ աշխարհը անտարբերության աթոռների վրա քնի, նա ինչ չի քնի, նա անտարբեր չի, նա կկանգնի քեզ համար։ Եթե բոլորը ձեռք քաշեն քեզանից, եւ ասեն դու փոխվողը չես, քեզանից մարդ դուրս չի գա, դու այդպես էլ կմեռնես, կամ մեկը, որ այսօր կանգնածը կողքը դիվասում է մի հավատա իրանց։ Մենք կհասցնենք, մենք տեղ կհասցնենք, դու մենք։
կողքը կանգնացեմ։ Տերը իմ կողքը կանգնեց, Տերը ինձ զորացրեց։ Թույլ տուր հիմա Տերը քեզ զորացնի, զորացնի քեզ խոսքերով, զորացնի քեզ տեսիլքներով, զորացնի քեզ նոր երազանքներով, զորացնի քեզ իր Սուրբ Հոգու միջոցով։ Եթե դու կարիք ունես զորության, ձեռքերդ բարձրացրու դեպի Տերը։ Եթե կարիք ունես, որ Սուրբ Հոգին գա կյանքիդ մեջ ու հպվի քեզ, արի Սուրբ Հոգի։ Իմ Տերը քո համար ասել է, որ երբ որ դու գաս, մենք կզորանանք, ուրեմն հիմա արի Սուրբ Հոգի։ Հպվիր ինձ, որ զորանամ, հպվիր ինձ, որ բարձրանամ։ Հիսուսն ասեց, որ Սուրբ Հոգի դու կգաս, ու երբ որ դու գաս, մենք, հենց մենք, ամովյանցիներս, հենց այսօր կզորանանք, զորություն կառնենք, Տեր ինձ զորություն տուր, Տեր այս պարզած ձեռքերի մեջ հիմա զորություն տուր, Տեր այս բարձրացած հայացքների մեջ զորություն տուր, Տեր, Տեր մեր սրտերի մեջ զորություն տուր, Տեր մեր տկար մարմինների մեջ զորություն տուր, Տերը կանգնեց, Տերը զորացրեց և Տերը ազատեց։ Եվ որ Տերը մեկին զորացնում է, նա ազատվում է, ազատվում է կապանքներից, ամոթից, խնդիրներից, անցյալից, մեղքից։ Ես այստեղ տիրոջ ազատագրության ալիքն եմ հայտարարում, Սուրբ Հոգու ազատարար ներգործությունն եմ հռչակում, արի Սուրբ Հոգի եմ ես ազատիր, արի Սուրբ Հոգի եմ ես զորություն տուր, մեզ թարմացրու, մեզ նորոգիր, մեզ կենթանացրու, Եկի կնդուն են, քույրեր, եղբայրներ, սկում եմ տիրոջ ներկայացնել շատ հանձեր, վերջի շարքերում, առաջի շարքերում, մեջտեղը, Տերն այստեղ է, Տերն այստեղ է, եկի չկենտրոնանալ մարդկանց վրա, եկի տեսադաշտի մեջ տիրոջը տեսնել, նրա վրա կենտրոնանալ, Հիսուսն այստեղ է, այն նույն Հիսուսը, որ Պողոսին զորացրեց, այն նույն Հիսուսը, որ Ստեփանոսի համար կանգնել էր, այն նույն Հիսուսը, նույն ձև կանգնած է քեզ համար, ընտանիքի համար։
Եթե նա հիմա եկել է, դրել է հարցը։ Շատ պարզ, շատ պարզ է որ նա հիմա այստեղ է։ Եթե վրաշքի կարիք ունես, աղոթի։ Եթե ուժեղության կարիք ունես, ձեռքը պարզի։ Ուզում եմ մարմիների մեջ ջերմությունը Աստված արձանում իրա։ Իրոշ ջերմությունը գալիս է դեպի մարմիների մեջ։ Yeah.
Հիսուս Քրիստոսի մեջ է, մեր թող ժողովուրդն ասի, ամեն։ Աշին դասակարգել է սորությունը ծնցան է ուրախանան ամեն, որոտը նրա տված զրությունը է, որ մեր կարողանում է հաղթությունը բայրել և վերցնել Հիսուս Քրիստոսի անունով։ Yeah.
չեն, եկեք Հիսուսին տանենք մեզ էլ մեր։